Նյութական ժառանգությունը ցանկացած ժողովրդի մտավոր զարգացման կամ շինարական գործնեության գրավականն է, և այն ժողովուրդները, որոնք հավուր պատշաճի հնարավորինս կարողանում են պահել, պահպանել իրենց մշակութային ժառանգությունը, փոխանցել սերունդներին, այդ ժողովուրդները կամ նրանց պետությունները լավագույնս են արձագանքում քաղաքակրթության պատմությանը։ Առ այսօր հայ ժողովուրդը իր սփյուռքի կառույցներով կամ իր պետականությամբ չունի գոնե մի, ինչպես ասած, հասարակ ցանկագրություն մեր մշակութային արժեքների վերաբերյալ։ Վերջապես, պատմական Հայաստանի տարածքում, Հայաստան աշխարհից դուրս, աշխարհի մյուս երկրներում հայ մարդը, հայ շինարարը կամ ստեղծագործողը որտեղ ինչ է կառուցել, ինչ է ավերվել և ինչ է մնում, այսպիսի հետազոտություններ ցավոք սրտի մենք առ այսօր չունենք։ Մոտավոր տվյալներով, եթե մենք վերցնենք, Արևմտյան Հայաստանի տարածքով խիստ մոտավոր տվյալներ են սրանք, մենք ունեցել ենք ավելի քան 180 հազարի հասնող հայկական նյութական ժառանգության հուշարձաններ։ Եղած հուշարձանների քանակը մոտավորապես այդ 180 հազարի հասնող հուշարձանների 2-ից 3% է կարելի արձանագրել։ Ընդամենը վերջին ժամանակներս բոլորիս աչքի առջև, Նախիջևանի տարածքում, դա 1998-2006 թվականիներ, Ադրբեջանի և Նախիջևանի իշխանությունների կողմից մշակութային եղեր իրագործվեց հայկական հուշարձանների նկատմամբ։ Շուրջ 27,000-ի հասնող հայկական հուշարձաններ հիմնահատակ ավերվեցին և կործանվեցին։